Գարունն իր հետ բերում է նոր շունչ և հաճելի մի տոն, որը կոչվում է կանանց միջազգային օր։ Ոմանք մեծ սպասելիքներով, ոմանք էլ ոգևորությամբ սպասում են մարտի 8-ի գալուն։ Տեսնեք, թե ինչ ակնկալիքներ ունեն կանայք մարտի 8-ի հետ կապված։ Ճիշտ ասած, կապված այս տարվա հետ այդքան էլ մեծ ակնկալիքներ, նախորդ տարվա պատերազմական իրադրությունների հետ այդքան էլ մեծ ակնկալիքներ չունեմ, բայց հույս ունենանք, որ 21 թվականը մեզ կբերի երջանկություն։ Ոչ մի ակնկալիք։ Չէ, չեմ սպասում, բայց ուրախ կլինեի, որ ստանայի։ Մարտի 8-ին շատ լավ ակնկալիք է, բայց ժողովրդի տրամադրությունը ինչի ազիճան։ Լավ են, ինչ է սպասելի։ Պատրաստվում եք։ Ինչ ակնկալիքներ ունեք ձեր հարազատներից։ Նվիրներ։ Ինչ է կարծում ձեր օրը տոն կդառնա։ Դառնում է։ Նվերներ։ Ինչպիսի նվեր։ Ծաղիկներ։ Պատրաստվում ենք պատրաստել այդ հարցերով ենք հիմա։ Ինչի՞։ Մարդիկ նվերներ սպասում են։ Դա չէ, յուրաքանչյուր հայ տղամարդու ցանկությունն է սիրելի օրը տոն դարձնել։ Ահա թե ինչ նվերներ են ախնդրում նվիրել տղամարդիկ մարտի 8-ին և ինչ բարեմաղթանքներ են հղում հայ կանանց։ Ծաղիկներ, բնականաբար։ Փափուկ արջուկներ։ Տեսնենք։ Երևի ծաղիկ։ Պատրաստվում եմ նշել կնոջս հետ։ Դե մի ռոմանտիկ տեղ, երևի ծաղիկներ։ Հա, արդեն գնել ենք։ Սպասք։ Քույրիկիս, մայրիկիս, ընկերուս։ Տարբեր։ Ինչ կցանկանա կանանց իրենց տանի կապակցությամբ։ Թող լավ լինի։ Ծաղիկներ պարտադիր կարկով։ Ինչ կցանկանաք մեր կանանց։ Երջանկություն, սեր, ամերաշխություն։ Ցանկանում եմ, որ ժպիտ միայն։ Հա, ինչի՞ չէ, ինչ եղա, որ հանդակակաց բերեմ նվեր կնելու։ Առողջություն, մարդու շնահավարյանի սախ, մայրերուն ու քույրերուն, ամեն ինչ, ինչ որ աշխարհում լավ բան կա, իրանց է դա։ Առողջություն, երկար կյանք, ուրախություն։ Ինչ ասեմ, Բալիկ ջանը։ Իսկ դուք ինչ-որ մեկին նվեր պատրաստում եք գնել։ Հա։ Չեմ անում։ Հələ չեմ նախապատրաստել, ազիզ ջան։ Կնոջս, կնոջս, պարավես։ Դե երեխեք են, փոքր մոքր նվերներից կնոջս, աղջիկներից իհարկե ծաղիկ, կուկլա, այդպես բան։ Այս օրերին ծաղիկի խանութներում համեմատ մյուս տարիներին առևտուրը նվազել է։ Ես կասեի, մարդիկ փշրված են, հոգեպես ճնշված են, բայց ինչևիցե կյանքը շարունակվում է, գեղեցկության տոներն են մոտենում, պետք է մարդիկ իրար ծաղիկներ նվերեն, բնականաբար առևտուրը ոնց էլ լինի կլինի, այնպիսի տոնա, որ տղամարդիկ պարտավոր են նվիրելու իրենց գեղեցկուհիներին։ Ծաղկի սրահն ունի մշտական հաճախորդներ, այս օրերին ավելի շատ ծաղիկներ գնում են տղամարդիկ, նորապսակները, մասամբ էլ կանայք։ Ու հիմնականում սիրում են վարդեր, վարդեր բոյով սիրուն, բարձր բոյի վարդեր, այդպես մեծ երկարությամբ վարդեր։ Ու ամեն մեկը իր նախասիրությամբ, իր ճաշակով ընտրում է իր սիրածը նվիրել իր սիրելիին, իր մայրերին, իր քույրերին, իր սիրած իյակին։ Մենք շատ սիրում ենք մեր կանանց, հարգում ենք, առանց նրանց աննարին է կյանքը պատկերացնել ուղղակի։ Մյուս տարիների համեմատ ծաղիկների գների մեջ փոփոխությունն այդքան էլ մեծ չէ։ Չի թանկացել այդ կարգը, բայց մի աննշանա բարձած է, բայց ընդհանուր առմամբ նույնն է։ Չէ, վաճառքը նվազել է, ճիշտ ասած անցած տարիների համեմատ ու հասկանալի պատճառներով։ Քանի որ համաճարակի հետ կապված դրսից ներմուծում չկա, վաճառում են միայն տեղական արտադրանքը։ Նախորդ տարիներին մենք Թուրքիայից էինք ստանում ծաղիկներ, այս տարի մնում է մեր հայկական մենակ արտադրանքը։ Ես նաև ցանկանում եմ, որ իրոք թող այդպես լինի, թող մեր արտադրանքը սպառվի, թեկուզ մի քիչ թանկ, բայց մենք աջակցենք մեր տնտեսության, ի բարօրության, մեր հանրապետության, մեր Հայաստանի։ Մարտունու Արմեն Գրիգորյանի ծաղկի սրահը հաճելի անակնկալ է մատուցում իր հաճախորդներին։ Ես իմ կողմից, մեր ծաղկի սրահի կողմից կշնորհավորեմ իր բոլոր մայրերին, քույրերին, գեղեցկության, տոնի կապակցությամբ, թող շատ ամուսնանան, շատ փալիկներ ունենան, շատ երեխեք ունենան, մեր ազգը բարգավաճի զարգանա։ Դուք բարևեք եկել այս միջազգային տոնի կապակցությամբ, գեղեցկության օրվա կապակցությամբ, մեր ծաղկի սրահի կողմից ձեզ մի փոքրիկ ծաղիկներ վարձում։ Առողջ ապրեք, երկար ապրեք, միշտ գեղեցիկ մնաք։ Շնորհակալություն շատ։
à la façon que tu as d'être belle, à la façon que tu as d'être à moi, à tes mots tendres un peu artificiels quelquefois, à toi, à la petite fille que tu étais, à celle que tu es encore souvent, à ton passé, à tes secrets, à tes anciens princes charmants, à la vie, à l'amour, à nos nuits, à nos jours, à l'éternel retour de la chance, à l'enfant qui viendra, qui nous ressemblera, qui sera à la fois toi et moi, à moi, à la folie dont tu es la raison, à mes colères sans savoir pourquoi, à mes silences et à mes trahisons, quelquefois, à moi. Au temps que j'ai passé à te chercher, aux qualités dont tu te moques bien, aux défauts que je t'ai cachés, à mes idées de baladin, à la vie, à l'amour, à nos nuits, à nos jours, à l'éternel retour de la chance, à l'enfant qui viendra, qui nous ressemblera, qui sera à la fois toi et moi, à nous, aux souvenirs que nous allons nous faire, à l'avenir et au présent surtout, à la santé de cette vieille terre qui s'en fout, à nous, à nos espoirs et à nos illusions, à notre prochain premier rendez-vous, à la santé de ces millions d'amoureux qui sont comme nous, à toi, à la façon que tu as d'être belle, à la façon que tu as d'être à moi, à tes mots tendres un peu artificiels quelquefois, à toi.